Այսօր առաջին ուշադրություն հրավիրեց Իրանի դեսպանի հայտարարությունը Հայաստանում։ Ասում է, հուսով ենք պայմաններ կստեղծվեն, որ Ղարաբաղի բնակիչները վերադառնան իրենց տները։ Այսպիսի բաները դրսից ասում են ականջ համար, թե կա այդպիսի օրակարգ։ Ես կներեք, պիտի ուղում անեմ, ես նախկին պատգամավոր չեմ, ես Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր եմ, որովհետև անկախ… Նախկին ասեցի ես։ Հա, կներեք, եթե դա միամից ստացվեց, դուք չեիք ուզում ամեն դեպքում։ Գիտեք, միշտ մենք շնորհակալ ենք լինում, երբ որևէ արձագանք այլ պետություններից, ղեկավարներից կամ դեսպաններից լինում է, նաև ինչ-որ միջազգային կառույցներից, բայց նաև ունենք փորձառություն 4 տարի, սկսած պատերազմի օրերից, երբ ցավոք սրտի բացի լոկ հայտարարությունից, որևէ գործունքայլեր երբևէ չի արվել, իսկ գործունքայլերը ըստ մեզ, ըստ մեր պատկերացումների, դա պատժամիջոցներն են Ադրբեջանի նկատմամբ, որովհետև գոնե այս տարիների ընթացքում պարզ և հասկանալի ու ակնհայտ է, որ Ադրբեջանի համար որևէ խոսք չի կարող ինչ-որ կասեցնել իր ցանկությունները կամ գործողությունները, և հակառակը իդեմս ղեկավարի Ադրբեջանի ստացվում են նույն պետությունները կամ ղեկավարները կամ դեսպանները և այլոք ստանում են կոշտ պատասխան, ցինիկ ու կոպիտ պատասխան, որ իրենց համար միևնույն է ցանկացած երկրի այդպես կոչ կամ հորդոր, իրենք ունեն իրենց ծրագիրը և գնում են իրենց ծրագրում։ Դե հայտնի է, հա, այդպես է, բայց դեսպաններն էլ առանձնանում են նրանով, որ իրենք թարմացնում են իրենց պաշտոնական վարկագիծը տվյալ երկրի, այդ դեպքում նաև Իրանի, որը մեզ համար շատ կարևոր է, կարծում սրան դեմ չէ կա։ Ես ընդհանրապես, որ հարցրեցի, կա այսպիսի օրակարգ, կա այդպիսի օրակարգ նաև Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովում, գործող ազգային ժողովում։ Այո, ես համաձայն եմ, որովհետև խոսքից միգուցե պիտի ավարտին հասցնեի, որ ամեն դեպքում դա նաև դիրքորոշումն է պետության, հասկանալի է նաև այս ինչ-որ խառնաշխփոթում աշխարհաքաղաքական յուրաքանչյուր պետություն նաև պիտի սպասարկի իր շահին, ինչ բնական է, և նաև չի կարող որևէ պետության ղեկավար ավելի հայ լինել, քան քո պետության ղեկավարն է, այսինքն սա նաև մեկ անգամ ևս ապացուցում է այս պահված կա, որ խոսքից նաև գործի չի վերածվում, որ դրան չեն միտված Հայաստանի իշխանությունների քայլերը։ Այսինքն դու այսօր ինչ տալիս ես միջազգային հարցում։ Միանգամից միացեք Հայաստանի իշխանությունների, կգանք Հայաստանի իշխանություններն էլ իրենց տեղ ունեն, դուք ինչ եք անում։ Մենք ինչ ենք անում, ասեմ, որ հասկանալի է, որ մենք սահմանափակված ենք մեր գործողություններում, և մենք որևէ քայլ անելիս միանշանակ… Հայաստանի իշխանությունները սահմանափակ չեն այդպիսի պարտությունից հետո։ Դա գիտեք, հիմա եթե մենք մտնենք, դա բավականին վիճելի հարց է, բավականին շատ երկար կտևի։ Գիտեք, կարելի դիտարկել տարբեր ձևերով, եթե ընկալում են դա որպես պարտություն, մենք չենք ընկալում որպես պարտություն, մենք ընկալում ենք դա կազմակերպված, պայմանավորված գործընթաց, որին դեռևս մինչև իշխանության գնալը, գալը արդեն իսկ պայմանավորվածությունները ձեռք բերված էին։ Եթե մենք այդ տեսանկյունից դիտարկենք, ես դրա համար ասում եմ, դա ամենաթարմ է ձեր ասածի բովանդակությանը մոտ Հայաստանի Հանրապետության խորհրդի քարտուղարի հայտարարությունը, հա, չասեմ, որ հայտարարությունը գիտեք արդեն, հա, չեք ընդունում այդպիսի ձևակերպում։ Հա, գիտեք, ընդհանրապես այդ, ինչպես ասեմ, որ շատ սուրճ ստացվի միգուցե, բայց ես ամեն անգամ ցավ եմ ուզում նշել, որ մենք ունենք նման հայրենակից, որի մեջ այդքան մեծ ատելություն կա հենց Արցախի Հանրապետության նկատմամբ, և կարծես թե իր բոլոր քայլերով ինքը փորձում է վրեժ լուծել, դրա համար չգիտեմ, դուք որ հայտարարության մասին։ Այն, որ Արցախը ռուսական կողմը հանձնեց, Հա, այսինքն վեր չէ, չէ, հենց դա, դե բազմից լսել ենք նման հայտարարություններ հենց իր շուրթերից, տեսեք, այդ քաղաքականությունը իրենք վարել են հենց անմիջապես 2020-ի նոյեմբերի 9-ից հետո, այսինքն փորձելով մեղավորներ նշանակել, և մասամբ իրենց դա հաջողել է, այդպես իրենց հա խոսքում, և բարդել իրենց բոլոր մեղավորությունները մնացած բոլորի վրա։ Այդպես է, ինչի վերածվեց ձեր սերն ու համակրանքը ռուսական կողմի նկատմամբ։ Մենք երբևէ ինչ-որ յուրատուկ սեր և համակրանք չենք ունեցել, մենք հստակ տարբերել ենք,
բարեկամական, դաշնակցական և թշնամական հարաբերությունները։ Մենք այո ընդունել ենք և այդպիսին էլ եղել է վերաբերմունքը Ռուսաստանի, միշտ է եղել, համենայն դեպս եղել է բավականին երկար, մինչ այստեղ քաղաքականությունը լրիվ փոխվեց և թիրախում հայտնվեց Ռուսաստանը, լրիվ եղել են բարեկամական հարաբերություններ և մենք դա զգացել ենք կանգնած հողի վրա Արցախում, որը այնուհետև շատ կտրուկ փոխվեց, ոչ թե հակա Արցախյան ինչ-որ պահվածքով, ոչ, դա քաղաքականություն էր, որի ուղղությունը և այսպես վեկտերը հենց ուղեցին Հայաստանի իշխանությունները, ինձ որևէ մեկը դրանում չի կարող հակառակում համոզել, և այստեղ սիրո և համակրանքի մասին չէ խոսքը, բնավ, սա քաղաքականություն է, սա շատ կոշտ ու դաժան աշխարհ է, որտեղ դու պիտի հստակ տարբերակես։ Ձեզ չի վերաբերում, վերաբերում է Արցախցի պարզ բնակչին, որ հավատում է, որ ինքը պաշտպանված է, որովհետև դա ինքը զգացել է, այո, ինքը զգացել է, դա ինքը զգացել է հողի վրա ապրելով։ Ինքը դա զգացել է։ Ինքը ամսյակ լոկադայի ժամանակ զգում էր հենց այդպեսի։ Բավականին երկար ժամանակ զգում էր։ Բավականին երկար ժամանակ, մինչ նորից կտրող փոփոխվեց։ Դա կարծիք է, որ իրավունք ունի գոյություն ունենալ։ Լավ, անցնենք առաջ։ Կանք օրակարգին, որը ըստի շատ կարևոր է, օրինակ միջազգային իրավապահ կազմակերպությունները պատրաստվում են Ադրբեջանի դեմ դիմել միջազգային քրեական դատարան, նաև կա հայտնի զեկույցը Freedom House-ի ծանոթ այդ զեկույցին, թե ինչու Լեռնային Ղարաբաղում այլևս հայեր չկան։ Կա՞ք այս օրակարգում դուք։ Մենք որևէ լուրջ, այսպես ինչ-որ օրակարգերում մենք որպես Արցախի ներկայացուցիչներ չկանք։ Մենք, դուք շատ լավ գիտեք, որ ներկայացված ենք միայն հանձնախմբով, որը ստեղծել է հենց Արցախի ազգային ժողովը, որը ղեկավարում է պարոն Ոսկանյանը, և տեսակ հուլիսի 8-ից 10-ը բավականին շատ ճիշտ հարթակ է, հենց միանալու այդպես լուրջ գործընթացներ էր իրականացնում պարոն Ոսկանյանը, իհարկե մենք այդպես շատ հաճախակի չենք կարողանում կապ հաստատել, բայց ժամանակ առ ժամանակ ինֆորմացիայով կիսվում ենք և ժամանակ առ ժամանակ կապով ունենք, իրենք հաշվետվություն են ներկայացնում, մինչև իհարկե Հայաստան գալը, ինչ են անում իրենք։ Դուք ասում եք, ինչ ենք անում մենք։ Այո, մենք դրանով հարգելի մետաքսել, մեզ դրսից ազդակներ են գալիս, որ այս հարցը փակված չէ։ Այո, շատ բարձր տեղերից եթե մնացում են, որ այս հարցը փակված չէ։ Ես կարծեմ ձեր եթերում ասել եմ, որ այո, այդպես է։ Իրանի դեսպանի հայտարարությունն էլ այդ մասին հիշեցում է։ Ես ուզում եմ ասել, ներքին իմպուլսը որտեղ է այս է։ Օրինակ, դուք անցած անգամ, որ մենք հանդիպեցինք, դուք շարժման ակտիվ մասնակիցներ եք, մասնակից եք, չէ՞, և խոսում եք այդ մասին։ Հիմա այդ շարժումը, հիմա էլ եք, հիմա այդ շարժումը այդտեղ առաջարկում է որևէ բան։ Խոսքը արցախցիների վերադարձի մասին է, միջերդոց ասեմ, որովհետև ամբողջ օրակարգը դրանով է հակեցված։ Անկեղծ ասած, ես հիմա չեմ կարող ասել, շարժումը կոնկրետ որևէ բան պատրաստում է այդ ուղղությամբ կամ ոչ, որովհետև դուք շատ լավ ասել է այդ ուղղությամբ, ինչպես է դա պատկերացնում։ Վերադարձ արցախցիների։ Այո, այո, և դա պարտադիր չի, որ այսօր դուք շատ լավ գիտեք, որ շարժումը անցել է երկրորդ փուլ, որտեղ վերադասավորումներն են տեղի ունենում, բավականին լուրջ բովանդակային գործընթաց կա այնտեղ։ Ես չգիտեմ ինչ է ձեր ծիծաղը դրանից գալիս, և այդ բովանդակային գործընթացը հնարավորինս ոչ թե գաղտնի արվում, այլ չի հրապարակվում, որովհետև մենք շատ լավ գիտենք, նույնիսկ եւ երկու հորքով խոսում ենք, ինչպես է ամեն ինչ հասնում այս իշխանությունը եւ ինչպես են իրենք փորձում ցանկացած գործ, որը ի նպաստ Արցախի կամ Հայաստանի է, փորձում են ոչինչ դոտել։ Հենց այդպես էլ պետք է լինի։ Արվում է բավականին լուրջ։ Անհասկանալի կանգնեցնել, հետո խոսել լուրջ շարունակության մասին, արգելի մետաքսը, հասկանում։ Շարժումը կանգնած չի, շարժումը կանգնած չի, շարժում չի նշանակում փողոցում, ցավոք սրտի այս իշխանությունները մեր ժողովրդին սովորեցին, որ միայն պիտի փողոցում ու փողոցային կեցվածքով լինի որևէ գործընթաց, որը դու ուզում ես անել, ոչ կամ Facebook-յան հարթակում անընդհատ ստատուսներ գրելով եւ ոչինչ չանելով կամ անելով հակառակը, այս պարագայում այդպես չի։ Հիմա Հայաստանը ակտիվ քաղաքական կյանքով ապրում է ներսում։ Այդ ակտիվությունը պետք է պայմանավորվել այդ շարժմամբ, չէ՞, ուրիշ։ Այո, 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 բոլոր ազգային այն ուժերը, որոնք իրենց հրճակել են ազգային ուժեր, և որոնք դեմ են այս իշխանություններին և ունեն ընդամենը մեկ գաղափար, պարզ, այսպես, հա, փրկել ուղղակի հայրենիքը, այդ մարդիկ այո, այսօր բոլորը նույն հարթակում են։